նկարիչ լինել եւ մեթոդիստ լինել դա տարբեր բաներ են եւ մեթոդիստ լինելու համար երկար ձգտայիններ առաջ ուսանողին սերմանեն գիտելիքներ հիմնականում մեր խնդիրը գիտելիք մատակարարն է դրա համար մենք պետք է գանք դարերից եկող օրենքներից եւ օրինաչափությունից որոնք փոխանցվել էր ասենք թե Ռեմբրանդից մինչեւ մեր օրերը չէ դրանք բոլորը տարբեր նկարիչներ են տարբեր իրանց մտածելակերպով տարբեր կոլորիտներով տարբեր ըմբռնումներով բայց նրանց միաբանում է մեկ բան գիտելիքը որը չի կարող տարբեր լինել բոլորի մոտ դրա համար դայից եկած այդ գիտելիքները մենք պետք է փոխանցենք մեր սաներին ինչ է պետք ուրեմն կա երկու տեսակ գծանկարը քանի որ բոլոր մասնագիտական արհեստների հիմքն է դրանք գեղանկարչություն ագրի քանդակագործություն գրաֆիկա եւ այլ եւ այլ նույնիսկ չարտարապետություն կազմում է դրանց հիմքը իսկ հիմքը դառնալու համար մենք պետք է կիրառենք երկու մեթոդ որը կոնստրուկտիվ կառուցողական մեթոդն է եւ տոնային մեթոդը դարից եկած կան մեթոդաբաներ որոնք ընդունել են կոնստրուկտիվ կառուցողական մեթոդը կարող է հիմք հանդիսանալ գծանկարի գիտական հիմքը գիտականորեն ապացուցված հիմք է դա որ մակերեսային չլինի գծանկարը դրա համար պետք է մեթոդապես այսպես կիրառել կոնստրուկտիվ կառուցողական մեթոդը որը հանդիսանում է հիմքը կա նաև տոնային մեթոդ որը դրանց հիմնադիրներն են ասենք կոնստրուկտիվ կառուցողական մեթոդի ջուրերի սփռնած այսպես դեյնեկայով կարդովսկիով որոնք ավելի սխեմատիկ են ներկայացնում ասենք նույնը նաև քանդակագործ երբ որ քիթը տաշում է նա ներկայացնում է կոնստրուկտիվ մեթոդը այսինքն պարզեցված մեթոդից մենք պետք է գանք բարդեցման որը ուսանողի համար կլինի շատ ըմբռնելի, շատ ավելի ջուրին հաճելի, որը խոչընդոտ չի անցնա ուսանողի համար եւ չի կճվի։ Դրա համար պարզ դետալներից պետք է տանենք բարդացման։ Ինչի հիմքը կոնստրուկտիվ մեթոդն է։ Հիմա ինչպես սկսել նախ թղթի մեջ կա նաեւ այդ տոնային մեթոդը, որը իհարկե այսպես վիճաբանություն կար տոնային մեթոդը ընտրել, թե կոնստրուկտիվ կառուցողական մեթոդը։ Տոնային մեթոդի կողմնակիցներն էին Սալավիովը, Չիստյակովը եւ այլ, որոնք մեթոդիստ հիմնադիրներն են, թե Դեյնեկան, թե Ջյուրերը, թե Կարդովսկին։ Կոնստրուկտիվ, իսկ տոնային մեթոդը դա Սալավիովի եւ Չիստյակովի այսպես ընդունած մեթոդները, որոնք մենք կիրառում ենք մեր գծանկարի մեջ։ Հիմա որպեսզի մենք ճիշտ ուղղորդվենք, որ մեթոդը կիրառենք, դրա համար ուսման ընթացքում ցանկալի է կիրառել երկու մեթոդը միասնաբար։ Այսինքն կա իրավիճակներ, որ մենք նայում ենք գծի կուլտուրային, նայում ենք նաև տոնի կուլտուրային, մենք նաև լույսի, դրանք բոլոր համաչափությունները, որը հանդիսանում է գծանկարի հիմքը։ Հիմա ինչպես կառուցել։ Նախ եւ առաջ թղթի սահմանները ճիշտ կիրառել։ Առաջին էտապը կիրառել, որը դա թղթի մեջ ճիշտ տեղադրելն է։ Թղթի մեջ ճիշտ տեղադրել, որ չծարանա մեկ հատվածը եւ մյուս հատվածը այսպես թերի չմնա։ Դրա համար հավասարակշռել, որ շատ մեծ լինի եւ շատ ոչ շատ փոքր լինի։ Տվյալ նկարվող առարկան կամ բնորդը։ Երկրորդ էտապը դա իհարկե կառուցման էտապն է, որը պետք է ունենա իրենց սահմանները, ոչ թե կառուցել վերևից իջնել եւ ներքև թղթի մեջ տեղադրելու, դրա համար պետք է նախորդ մենք սահման գցենք, որտեղից պետք է սկսվի գծանկարը եւ որտեղ պետք է վերջանա։ Հիմնականում պետք է արդեն ուշադրությունը դարձնել ոչ թե մանրամասներին սկզբնական շրջանում կառուցման, այլ ընդհանրական այսպես խառակցերի, թե բնորդի
մարմնի կազմությանը, որը բնութագրում է նաև իր, ինչպես ասած, խարակտերը, հա, եւ դեմքի, ասես, դիմագծային յուրաքանչյուրս ունենք մեր համաչափությունները, մեր յուրահատուկ դիմագծերը, որի համար անհրաժեշտ է պատշաճ կերպով ներկայացնել համաչափությունը, որպեսզի ընդհանրեն տվյալ կերպարին, թե մարմնի կազմության առումով, թե գլխի, ասպես, բնավորակիցների առումով։ Այնուհետև գալիս է կառուցումից հետո երրորդ էտապը, որը պահանջում է սահմանազատել լույսը ստվեից, այսինքն ընդհանրական խնդիրներ լուծել։ Դրա համար մենք նույնիսկ 5-րդ կուրսում կիրառում ենք խորանարդի, խորանարդը, այսպես, ինչը առաջի կուրսի առարկա է, բայց իրան մեջ պարունակում է ընդհանրական, այսպես, մտածելակերպ, որ կա լույս և ստվեր, բոլոր առարկաները կա վրա կա լույս և ստվերներ։ Դրա համար մենք պետք է երկու ընդհանրական գաղափարախոսությունից առաջնորդվենք, որպեսզի սկզբից դնենք ընդհանրական լույս և ընդհանրական ստվերներ, որից հետո կգա միջին տոն և այլն։ Այդպես քիչ-քիչ կարող ենք զարգացնել տվյալ նկարը։ Դրա համար անհրաժեշտ է այդ երկու կարևոր լույսի և ստվերի ընդհանրականությունը պահպանել։ Մյուս էտապը դա վերաշնական էտապն է, որը պետք է գա, չորրորդ էտապը, որը պիտի գանք նյութականացման։ Ու ցանկացած առարկա իր նյութականություն ունի, և մենք պետք է, ինչպես պրիոմներով, ինչպես ստացվի շտրիխի մատուցմամբ նյութականությունը հասնենք կատարյալ վիճակի։ Դրա համար մեր խնդիրն է ոչ թե կրկնօրինակել տվյալ օբյեկտը, տվյալ մոդելը, տվյալ բնորդին կամ առարկան, ոչ թե կրկնօրինակել, այսպես, ոչ թե տրաֆարետային մտածել, այլ լուծել խնդիր ժամանակակից ռեալիզմի խնդիրներով, այսինքն կա հիմա ռեալիստական մոտեցում, որը պահանջում է ավելի քիչ միջոցներով ավելի խնդիրը իրականացնել, ասենք, ինչպես է խնդիրը դրված, ոչ թե ամբողջ ֆիգուրան նկարելու, այլ որոշ դետալներ, այսպես, կարևոր համարելով դրա շուրջը մտածելով առաջնորդվել։ Դրա համար կա ռեալիստական նկարչուն, որը կարող ենք մենք մեջբերումն անել Ֆեշինի մոտեցում, ինչպես է նա կատարում իր գծանկարները, որտեղ ցուցադրված իր գծի կուլտուրան, շատ քիչ տոնի մատուցումը, որ նույնիսկ նրա գծի մեջ կա ծավալ։ Մենք պետք է մոտենանք այս արդի ժամանակաշրջանում ավելի գծի կուլտուրային քիչ միջոցներով խնդրի լուծմանը։ Շատ կարևոր է, որ մենք ծրագրի մեջ ներառել ենք կմախքի կառուցվածքը ավելի մանրամասն ուսումնասիրելու, դա կլինի մարմնի դետալների վերաբերվող, գանգի վերաբերվող, որպեսզի շատ ավելի ուսումնասիրական լինի, շատ ավելի խորքային լինի մեր գիտելիքները, դրա համար պետք է նաև կմախքը ուսումնասիրենք, որ չլինի, որ մենք ուղղորդվում ենք մակերեսային, այսպես, երևույթներով, այսինքն փակված վիճակը ներկայացնենք, կամ մենք ներկայացնենք բնորդին կրկնօրինակումը, այլ ներկայացնենք նրա նաև ներքին անատոմիական կառուցվածքը։ Դրա համար շատ անհրաժեշտ է անատոմիան դրսևորել, իմանալ, ինչ մնում է մնացած բաների, որ յուրաքանչյուր
եթե մենք ուսումնասիրում ենք մեքենան, բավական չէ, որ մենք նկարագրենք մեքենայի եզրագիծը կամ կրկնօրինակենք մեքենան. Պետք է մենք մեքենան մաս առ մաս այսպես ուսումնասիրենք, որ գիտելիք կազմենք մեքենայի վերաբերյալ. Դրա համար շատ անհրաժեշտ է, որ ցանկացած էլեմենտ մենք խորքային ուսումնասիրենք, ներքին կազմությունից եկող այդ երևույթներից ուսումնասիրենք. Ինչու եմ ասում, որ մենք պետք է այդ ակադեմիական մտածելակերպից տեղափոխվենք ռեալիզմի մեջ։ Ինչն էր ակադեմիզմի բանը, որ նկարում էր ամեն ինչ, Դերենք մի հատ օրինակ, որ բալաստես Գյոթեի օրինակը, որ նաև լավ մեթոդիստ էր, կեցանկարի առումով, մեթոդաբան էր նաև, որտեղ միայն բանը ստեղծեր։ Իր ընկերը նկարում է մի արշում և ասում է, արի գնանք տես ինչպես ենք նկարել այդ շամը, ասում է ինչպես ես նկարել, ասում է մի մաս պակաս չի, ասում է ևս մեկ շուն ավելացված, բայց ոչ արվեստ։ Դրա համար մենք պետք է ասենք, որ իրականությունը միայն ճշմարտանման լինելու իրավունք ունի, բայց դա դեռ արվեստ չի, մեկ շուն էլ կավելանա, բայց արվեստ չի ավելանա։ Արվեստ ենդեղ է, որդեղ որ օրինակ բերեմ էլի, որ եթե նկարում ես ծառի ճյուղը, դա ուղղակի ծառի ճյուղը։ Եթե նկարում ես ծառի ճյուղը այնպես, որ զգում ես ինչպես ես սուգում քամին, դա արդեն թեքվում է արվեստի կողմը։ Դրա համար մենք պետք է գծանկարի մեջ մեկնաբանենք ոչ թե տրաֆարետային մտածելակերպը մինչև վերջնկարելու, այլ մենք պետք է խնդիրը լուծենք, ինչ որտեղ խնդիրը կայանում։ Խնդիրը կայանում է միայն քիչ միջոցներով, հետևելով գծի կուլտուրային, հետևելով տարածական խնդիրներին, հետևելով նյութականությանը, կարևորելով կարևորը ոչ թե երկրորդականը։